Դու չես կարա, օրինակ, ասես, «Էս ուտելիքը ինձ դուր չի գալիս, ինչի եք ինձ էս ուտելիքը տալիս», գոհ ու շնորհակալ ես լինում։ Սկզբից, որ մենք տեղափոխվեցինք, այդ առաջնային ճամբարում, որ մենք մնում էինք, իրանց ուտելիքն էին մեզ տալիս։ 9 ամիս մենք ընդհանուր ճաշարանում օգտվում էինք, ինչ ուտելիք մեզ առաջարկում էին։ Այդ դա պրոբլեմ էր իհարկե, 9 ամիս բլոկադայից, նու, արդեն մենք ինչ որտեղ սովոր էինք, ճիշտն ասած, որ դա ոնց ա լինում, սա էլ մի ուրիշ բլոկադայի պայմաններ էր, որ դու չես կարող ընտրել էլի, դու ինչ ես ուտելու, քեզ ինչ տալիս են, էն էլ պիտի գոհ ու շնորհակալ լինես։ Բայց հիմա մեզ տեղափոխել են մի այլ ճամբար, որտեղ արդեն մեզ որոշակի գումար են տրամադրում եւ մենք ենք մեր ճաշը պատրաստում եւ արդեն տնավարի, արդեն հայկական մեր ուտելիք, ուտեստները,